Սեպտեմբերի 29-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսման եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջի կարող ընթացքում մեր երկիրը կգտնվի հարավարևմտյան տակոթային հոսանքների ազդեցության գոտում, որոնք անցնելով միջերկրական ծովի վրայով վաղը կեսօրից հետո դեպի երեկո առանձին շրջաններում իրենց հետ կբերեն որոշակի խոնավություն։ Արբանյակային լուսանկարացույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում անպամացության կուտակումներ չկան, սակայն վաղը կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում կդիտվի ամպրոպային անպամացության կարճատև զարգացումներ։ Այսպիսով այսօր գիշերը և վաղը մինչև կեսօր հանրապետության ողջ տարածքում առանձնեղումների եղանակը կպահպանվի, իսկ կեսօրից հետո դեպի երեկո առանձին վայրերում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ օդի ջերմաստիճանը հանրապետությունում կբարձրանա ևս 1-2 աստիճանով։ Այժմ ծանոթանանք մարզերում սպասվող ջերմային ֆոնին։ Շիրակում կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Գիշերային ժամերին մարզում պետք է սպասել 5-10 ցերեկը 18-23 աստիճան տաքություն։ Վաղը կեսօրից հետո դեպի երեկո ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքի մարզի առանձին հատվածներում։ Լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 4-8 ցերեկը 18-21 նախալեռնային հատվածներում, գիշերը 12-14 ցերեկը 23-25 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում մինչև կեսօր կպահպանվի առանձնեղումների եղանակ, կեսօրից հետո դեպի երեկո առանձին վայրերում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ, գիշերը մարզում սպասվում է 4-9 ցերեկը 18-21 աստիճան տաքություն։ Լոռի տավուշ հատվածում կդիտվի փոփոխական անպամացություն, կեսօրից հետո առանձին հատվածներում կարճատև անձրև և ամպրոպ, լոռիում գիշերը սպասվում է 6-11 ցերեկը 17-20 տավուշի մարզում, գիշերը պետք է սպասել 9-13 ցերեկը 20-25 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում նույնպես կեսօրից հետո դեպի երեկո հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը այստեղ սպասվում է 3-7 ցերեկը 17-19 նախալեռներում տեղումների հավանականությունը փոքր է, գիշերը սպասվում է 12-14 ցերեկը 23-27 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում տեղումներ չեն լինի, Արարատի մարզում գիշերը սպասվում է 10-13 ցերեկը 27-29, Արմավիրում գիշերը պետք է սպասել 10-13 ցերեկը 26-28 աստիճան տաքություն։ Վայոց Ձորի մարզում երեկոյան ժամերին առանձին վայրերում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ, Լեռնային գոտում գիշերը սպասվում է 6-8 ցերեկը 19-21, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 10-13 ցերեկը 27-29 աստիճան տաքություն։ Սյունիքում տեղումների հավանականությունը փոքր է, հովտային գոտում գիշերը սպասվում է 10-15 ցերեկը 26-28, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 5-8 ցերեկը 20-23 աստիճան տաքություն։ Եվ Լեռնային Ղարաբաղում այս գիշեր պետք է սպասել 10-15 ցերեկը 22-26 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանձնեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 12-14 ցերեկը, առավելագույնը մինչև 26-28 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։